սիրելի բարեկամներ, ժամանակակից Հայաստանը շատ նման է քաոսի։ Ես կողմնակից եմ մեկ ճշմարտության, երկու ճշմարտություն, երեք ճշմարտություն, դա ճանապարհ է դեպի ոչ մի տեղ։ Որն է այդ մեկ ճշմարտությունը? Դա հենց այն է, ինչ որ թաքնված է առաջին հանրապետության պատմության ու պարտության մեջ։ Եվ այդ դիտաժողովը բացառիկ կարևոր է, քանի որ մենք մոտ ենք հենց այդ մեկ ճշմարտությանը։ Բոլորը սխալ են, ովքեր խոսում են, ճիշտ է պատմությունը։ Առաջին հանրապետության ղեկավարները ազնիվ մարդիկ էին։ Ես գոնե նրանցից երկուսի անունը տամ. Նիկոլա Աղբալյան, որը երբեք է սխալվել քաղաքական հարցերում, նա ամենանշանավոր հայ քաղաքական քննադատն է, եւ Լևոն Շանթ, որը բացառիկ հանճար էր մտքի ու գաղապարի, երկուսն էլ սխալվեցին։ Ինչով։ Մենք ճշտամիներ միշտ ենք ունենալու եւ երբեք պիտի մտածենք, որ կգա մի պա, որ Հայաստանը չունենա ճշտամի։ Միշտ պիտի ունենանք ճշտամի, բայց առաջին հանրապետությունը կործանվեց հենց մեր գործած, վարիչների գործած սխալի հետևանքով։ Երկու այդ գործիչներն էլ ունեին Սևեռուն գաղափար. Հայաստանը ապագա ունի, եթե մենք փորձենք նպաստել Ռուսաստանի պարտությանը։ Երկու այդ գործիչներն էլ այդ ուղությամբ էին աշխատում։ Նրանք երբեք մտածեցին Հայաստանը հզորացնելու մասին, որովհետև այդ 2.5 տարիների ընթացքում Հայաստանը կարող էր դառնալ լուրջ երկիր, ուժեղ տնտեսությամբ, չկարողացան համախմբել ժողովրդին, երկիրը աղքատների երկիր, խեղճ երկիր, այդպես էլ մնաց։ Իսկ Շանթի համար, Աղբալյանի համար շատ կարևոր էր, որ իրենք տեսնեն Ռուսաստանի կործանումը, որը բացական դեր է կատարել տարածաշրջանում։ Սա այն մեծ ճշմարտությունը, որ ես սովորել եմ, եւ ես այսօր նկատում եմ հենց վտանգավոր ընթացք այս ուղղությամբ։ Հայաստանի մասին չեն մտածում շատերը, այլ մտածում են կամ Ռուսաստանի կործանման մասին, կամ էլ արևմտյան ուժերի դեմ են խոսում։ Առաջարկս հետևյալն է, եւ սա գուցե 10-ն է առաջին հանրապետության, ու ձեզ շնորհակալություն եմ, պարոն Բաբոխանյան, որ այս կարևոր թեման արձարծելի, որ այսօր ամենից կարևորն է։ Հայաստանը աշխարհին պիտի ներկայանա իբրև մի երկիր, որը ոչ թե ուզում է հաճոյանալ Ռուսաստանին, որը ոչ թե ուզում է հաճոյանալ Ամերիկային, Անգլիային, որը ոչ թե խոսում է Անգլիայի դեմ, սրա դեմ։ Հայաստանը պիտի աշխարհին ներկայանա իբրև երկիր, ով իր շահը ունի, ով սիրում է իր Արցախը, ով սիրում է իր երկիրը, ով ունի մեծ պատմություն, եւ այդ մեծ պատմությունը, քաղաքացիություն, հիմնադիր, հիմնադրող ազգի պատմությունը մեզ տալիս է իրավունք բարձր ձայնով խոսել ողջ աշխարհի հետ, եւ այդ մեր խնդիրները, որ մենք ներկայացնենք աշխարհին, չմտածեք, որ որևէ մեկը կարողանա անտեսել, մեզ ամբողջ աշխարհն է սիրում։ Նոր եմ վերադարձել Բելորուսիայից, դուք միայն տեսնեիք ինչ պաշտամունք է այնտեղ հայ մշակույթի, հայ քաղաքականության եւ Հայաստանի հանդեպ ընդհանրապես։ Այնպիսի սիրով եկեք սիրենք մեր երկիրը, որ այդ սիրուց վախենա թշնամին։